Şinval Kalın, Şinval Kalın için nakazarmışan hamar, uzman demel biz bolor hayırnak isnerin, leseli es psikinar kumları, yev minçev çelesele, çahaz kanalı teamen meki inçe asum yev inçu, miyankamiz yezrakatsutyan çıga, hatkapes uzman demel peykere karavarov anzans. Et varkagitsa, որով իրենք փորձում են, հա, հենց տեսնում են մեկի դեմք ու միանգամից հարցակում են կազմակերպում, սա որևէ ձևով չի փոխելու հասարակության ընդհանուր տրամադրվածությունը։ Կարող է մի պահի տակ ինչ-որ բան ձևավորի պատկերացում, բայց խորքային առումով ժողովրդի իմաստությունը և ժողովրդի պատկերացումները այն վերջին հատվածում, հա, որ լավ, ի վերջո ինչու է արվում այս գործողությունը, այստեղ բերելու է անհրաժեշտ հարվածի կամ հակահարվածի։ Դուք հիմնականում կենտրոնացաք տնտեսության տեսակետից, տնտեսական առաջընթացի տեսակետից, իշխանությունների ցուցաբերած վարկագծին և դրա հնարավոր հետևանքներին։ Մինչև այդտեղ հասնել եմ, ես նախ ուզում եմ, որպեսզի մենք բոլորս արձանագրենք մեկ կարևոր բան։ Այո, տեղի ունենում պետական հանցագործություն, արդարադատության դեմ ուղղված հանցագործություն, սահմանադրական կարգի դեմ ուղղված հանցագործություն։ Ակնհայտ է, որ քաղաքական իշխանությունը ունենալով մեծամասնություն պարլամենտում, սահմանադրական մեծամասնություն պարլամենտում, ունենալով սահմանադրության հնարավորություն, ինքը ընդունելու համապատասխան օրենքը կամ փոփոխությունը սահմանադրության մեջ, ինչու է ինքը ուրեմն տեղափոխում ժողովրդի վրա։ Այս հարցի պատասխանը ես կարծում եմ մեր հասարակության շատ անդամներ պետք է ստանան, որպեսզի կարողանան ճիշտ կողմ որոշվել։ Պատճառը նա է, որ իշխանությունը, քաղաքական իշխանությունը, հիշում եք, փետրվարի 3-ից, 4-ից, 5-ին հատկապես, ես շրջանառության մեջ է դրել մեկ այլ նորոգումների փաթեթ, հասկացա, որ ինքը թույլ է տալիս հանցագործություն։ Եվ որպես այդ հանցագործությունը կոնկրետ անձանց վերագրվող և նրանց համար պատասխանատվություն նախատեսող օրենքի դրույթները չկիրառվեն, սկսեց շահարկել ժողովրդի անունը և հանրաքվեի ինստիտուտը բերեց այսպես կոչված օրակարգ։ Իրականում քաղաքական իշխանության հեշ պետք չի հանրաքվել, հանրաքվեն անհրաժեշտ է մեկ բանի համար, որպեսզի ժողովրդի անունից և ժողովրդի որոշմամբ քողարկի իր հանցագործությունը։ Սա սահմանադրական կարգի տապալում է, սա գնահատական, որ մենք պետք է հստակտանք, չի կարող քաղաքական իշխանությունը, լինի պարլամենտում մեծամասնություն կամ կառավարություն ամբողջությամբ, չի կարող ոչնչացնել, յուրացնել դատական իշխանության իրավունքները, չի կարող օրինականության սկզբունքը, որը ամրագրված է որպես անհրաժեշտ կարգի քրեական օրենսգրքով պաշտպանված հոդված և օրինականության սկզբունքը խախտելով նվաճել այդ լիազորությունը, չի կարող դա համարվել սահմանադրական, դա հենց սահմանադրական կարգի տապալումն է։ Եվ ուզում եմ նաև հիշեցնել, որ 10-15 տարվա ազատազրկում է սպասում բոլոր այդ մարդկանց, և քանի որ այդ մարդիկ նաև ի վերջո կազմակերպված հանցավոր խմբավորում են դիտարկվելու, շատ ավելի դաժան պատիժները օրենքով հասնում։ Երկրորդ կարևոր բանը, շահարկվում է միտքը, թե ժողովուրդ, տեսեք, ես ուզում եմ ձեր որոշումը ստանալ, ձեր կարծիքը հարցնել, բայց ինձ ասում են, չէ, Հրաչ Թովմասյանի կարծիքը պետք է հարցնես, այսինքն քեզ ավելի բարձր են դասում, Հրաչ Թովմասյանի և սահմանադրական դատարանն ավելի բարձր են դասում, քան քեզ ժողովուրդ։ Սա պարզ մանիպուլացիա է, հստակ մանիպուլացիա, որովհետև սահմանադրական դատարանի լիազորությունը, տալ որոշում, արդյոք փոփոխությունը համապատասխանում է սահմանադրության այլ կարևոր սկզբունքների նորմերին, թե ոչ, քաղաքական իշխանությունը և ցավոք սրտի, նաև դրսում կրթություն ստացած պարլամենտի մի շարք անդամներ
թույլ են տալիս իրենց իջնել շատ ավելի ցածր մակարդակի վրա և ներկայացնել, որ ժողովուրդ, տեսեք, ձեր իրավունքը վերցրել են ձեր ձեռքից, տվել են սահմանադրական դատարանին։ Աբսուրդ է։ Այսպիսի մեկնաբանությամբ փորձել ժողովրդին տրամադրել, որ ժողովուրդ, դուք պետք է որոշում կայացնեք, ոչ թե սահմանադրական դատարանը կամ Հրայր Թորմասյանը կամ 7 դատավորները, սա ուղղակի նաև ձեռառնել է նշանակում։ Ձեռառնել է նշանակում տրամաբանությանը, ողջամտությանը, ի վերջո պարզ մարդկային մոտեցումների։ Չի կարելի այս ցածրակարգ մոտեցումներով ժողովրդին փորձել համոզել կամ բողել իբր քաղաքական իշխանությանը կամ վարչապետին պաշտպանելու դաշտ։ Սա աննորմալ վիճակ է, որևէ ողջամտություն այստեղ չի կարող աշխատել։ Անգամ մի օրինակ եմ ուզում բերեմ և հատկապես դիմել մեր սփյուռքահայ հայրենակիցներին, հատկապես արևմուտքում ապրող սփյուռքահայ մեր հայրենակիցներին, ովքեր այո ողջունել են 2018 թվականի ընդվզումը ժողովրդական, ցանկացել են, ուզել են, ձգտել են, որպես երկրին իրականանա հիմնարար բարեփոխումներ, Հայաստանի Հանրապետությունը հզորանա, այսօր անգամ իրենք ապշած են, ոնց կարող է գործադիր իշխանության ղեկավարը, քաղաքական իշխանությունը դատարանի նկատմամբ այդպիսի հայտարարություններ անել, դատարանը շրջափակի, դատավորի նկատմամբ հարցակում կազմակերպի, փաստաբանի նկատմամբ փողոցային արտարադատություն պարտադրի, անգամ մեր սփյուռքահայ բարեկամները, ընկերները, հայրենակիցները հասկանում են, որ սա այսօրվա քաղաքական իշխանության վարքագիծը տանում է պետականության կորստի։ Եվ օր առաջ իշխանությունը պետք է գիտակցի սա ամենը, չի կարող չգիտակցել։ Շտապողականությունը, ինչու՞ն է կայանում քաղաքական իշխանության այս հապճեպ, ապալ-թապալ այս վարքագիծը, ինչու է ձգտում օր առաջ ստեղծել իր դատարանը։ Հիմնավորումը, թե իբր մենք ուզում ենք բարեփոխում իրականացնենք և խոչընդոտում է, ծիծաղելի է, որևէ բարեփոխում այսօր սեղանին դրված չէ։ Անգամ ռեյտինգի ինստիտուտը, որ փորձում են ձևախեղված ձևով ներկայացնել, անգամ իրենք այսան պատրաստ չէ, էլ մնաց տնտեսական ոլորտում որևէ լուրջ բարեփոխումների պատրաստ լինելը։ Աննեղության կանխավարկածը սկզբից մինչև վերջ ամեն օր, ամեն եթերով և ամեն ազգային ժողովի բարձր ամբիոնը օգտագործելով ոտնահարվում է, ամեն օր գրեթե, ու զարմանալիորեն մեր պարլամենտում ներկայացված իշխող ուժի պատգամավորները, ովքեր իրենց համարում են այսպես ժամանակակից կրթություն ստացած անձինք, մարդու իրավունքները հասկացող անձինք, այնպեսի բառապաշար են օգտագործում, որ զարմանում ես, իրանք դրսում այդ կրթությունը իսկապես ստացել են, թե այլ բաներով են զբաղված եղել, որովհետև անհնար է բացատրել պատգամավորի խոսքը, որ ասում է, թե հա ինչ է եղել, որ խոհնդեղ ինչ է եղել, ինչ անմեղության կանխավարկած, բա ինչ է հատուկ հնչական ծառայությունը կամ հնչական կոմիտեն չներկայացնեն, ինչ հանցագործություն է կատարվել։ Լսեք, ախր դուք ինչ իրավունք ունեք առանց դատարանի օրինական ուժի մեջ մտած վճռի մարդուն մեղադրել, մարդուն վարկաբեկել, մարդուն դարձնել հանցագործ? Ո՞վ եք դուք, ո՞վ է տվել ձեզ այդ իրավունքը։ Եվ այս վայրենի միջավայրում, այս հախորը միջավայրում, երբ չկա պատկերացում նվազագույն մարդու իրավունքների նկատմամբ կամ մասին, չկա պատկերացում հարգանք անգամ մեկը մյուսի նկատմամբ, մենք ականատեսն ենք լինում նաև այսպիսի գործողությունների։ Արտադրված հանրաքվեն լինելու է, եթե իհարկե մինչև այդ տեղի չունենան այլ բացասական դրսևորումներ։ Եվ այս հարկադիր հանրաքվեին ուզեն թե չուզեն քաղաքացիները մեր պետք է վերաբերմունք արտահայտեն։ Մենք երեք հայաբարական դաշնակցության գերագույն մարմինը երեք հայտարարություն տարածեց այս արկածախնդրության շրջանակներում։ Այո, ինչպես որ շատ այլ քաղաքական ուժեր, քաղաքական անձինք,
Մի կոչ ենք անում մեր հայրենակիցներին, քաղաքացիներին չաջակցել, մասնակիցը չդառնալ այս ապօրինության։ Չաջակցել, որպեսզի իշխանությունը իր հանցավոր մտադրությունը մինչև վերջ հասցնի։ Կա հնարավորություն հետ պահելու քաղաքական իշխանությանը այս հանցավոր գործողությունից, որտեղ սա հանցանք է պետականության դեմ։ Սա պատասխանը տալու է մեր ժողովուրդը, մեր պետականությունն է տալու, այլ ոչ թե մեկ կամ երկու անձմի է։ Երկրորդը, շատ լավ ու քաջ հասկանում ենք, որ հասարակության մեջ կան անձինք, քաղաքացիներ, ովքեր որ այո ուզում են գնալ և իրենց վերաբերմունքն արտահայտել այս անպատասխանատու վարկագծին, քվեարկելով ոչ կամ անվավեր դարձնելով քվեաթերթիկները, և անշուշտ կան նաև անձինք, ովքեր պարտադրված են գնալու, թե իրենց կարգավիճակից ելնելով, հանրային ծառայողներ են, մանկավարժներ են, առողջապահական համակարգի աշխատակիցներ են կամ այլն, և պետք է գնալ։ Հետո բարձ խնդրանք կոչ նաև այդ մարդկանց, անվավեր դարձրեք կամ ոչ քվեարկեք այդ քվեաթերթիկները։ Ես անդրադառնալով վերջին հատվածն արդեն տնտեսական առումով, ուրեմն թե միջազգային բոլոր գնահատումներում, թե մեթոդաբանական մոտեցումներում, քաղաքական համակարգում ցնցումները միշտ համարվում են ներդրումային բարձր ռիսկեր։ Այնպիսի գործողություն, որը ներքաշում է նաև քաղաքական վայրիվերունների մեջ դատական համակարգը, սա էլ ավելի է բարձրացնում ռիսկերը, և մեզ այսօր Հայաստանի, որ այդքան անհրաժեշտ է ներդրումներ ներգրավել, այսօր մենք գտնվում ենք ամենաբարձր ռիսկային գոտում, և թող որևէ մեկը չսպասի, որ Հայաստանում մեծածավալ ներդրումներ կգան, եթե այս վարկագիծը շարունակվի բախտանվել։ Չի կարող երկրում ներդրումներ լինել, երբ օրակարգ է բերվում բանկային համակարգի փոփոխության, գաղտնիքի մասին օրենքում այս առաջարկը, որը որ կերևուղարկվել է սահմանադրական դատարան նախագահի կողմից, բայց ի սկզբանե չէր կարող այս հարցը նույնիսկ քննարկման առարկա դառնալ։ Սեփականության իրավունքի վերաբաշխման բոլշևիկյան մոտեցումը չի կարող արդարացնել իրան։ Լինելով սոցիալիստական քաղաքական ուժի ներկայացուցիչ, կողմ լինելով մասնավոր և հանրային սեփականության համադրված զարգացմանը, ի վերջո պետք է գիտակցեն, որ ոչ թե սեփականությունը խլելով է հնարավոր հասնել հանրային բարեկեցության բարձրացմանը, այլ հստակ օրենքների դրույթները, սեփականության իրավունքը հարգելը, պաշտպանելը և դրան համարժեք արձագանքելու միջոցով։ Ուստի և ամփոփելով խոսքս, շատ հստակ է, մենք այսօր կարիք ունենք մեր քաղաքացիների հետ երկխոսելու, քննարկելու և բացատրելու, որ այն ճանապարհը, որը քաղաքական իշխանությունը որդեգրել է և որը ըստ էության 2018 թվականի ապրիլյան ընդվզման հետ այլևս առնչություն չունի, մեր երկիրը տանում է կործանման։ Եվ եթե մեր քաղաքացիները ուզում են օր առաջ հետ պահել ես ամենից, անհրաժեշտ է, որպեսզի համախմբեն և այս պարտադրված հանրաքվեն մերժել։ Մերժել նկատի ունեմ ոչ թե իրենց որոշումը չկատարել, չկայացնեն, այլ հակառակը, հենց իրենց որոշմամբ ոչ ասեն, այդ ոչը կարող է արտահայտվել, ինչպես պարոն Հակոբյանը ասեց, չգնալով տեղամասեր կամ գնալով, անվավեր դարձնելով կամ ոչ քվեարկելով։ Ի վերջո դրանով մենք հնարավորություն կտանք իշխանությանը սթափվելու, հասկանալու, որ երկրի առջև սկզբունքային լուրջ խնդիրներ կան, Արցախի հարցից սկսված, ավարտված երկրում այս թշնամանքի անհանդուրժողականության, մարդու իրավունքների տարրական խախտումները վերացնելու հրամայականից ելնելով։ Եվ շնորհակալություն ես մեկ անգամ հայտնելով այս քննարկման համար, համոզված եմ, որ հիմա շատերը հետևելով փորձում են նորից պիտակավորել, բայց կարծում եմ դրա ժամանակն էլ կանցնի, և մարդիկ ի վերջո կհասկանան, որ այս հեղեղի դեմը պետք է առնել։ Ես ներողություն եմ խնդրում, որպեսզի պատկերավոր լինի
Ես պարտադրված հանրակրվեն, ես ուզում եմ նմանեցնել մի խոշոր ջրամբարի հետ, որը օգտակար է ինքը, դա հանրակրվեն է, օգտակար է ինքը, բայց երբ որ մի հանցագործ պայթեցնում է պատվարը ջրամբարի, ու ջրամբարը սկսում է հեղեղային իր գործողությունները իրականացնել, ավիրելով տներ, օջախներ եւ այլն, ինչ պետք է անի ժողովուրդը? Առնվազն գոնե նրանք, ովքեր այդ հեղեղի տարածքում չեն, նրանք պետք է հեռու մնան այդտեղից, նրանք, ովքեր որ այդ հեղեղի տարածքում են, պետք է դուրս գան այդտեղից, հիմա սա նման է այսօրվա հանրաքվեին, դուրս գալը նշանակում է չգնալ հանրաքվեին, դուրս գալը նշանակում է նաև անբավեր դարձնել քվեաթերթիկը, փրկվել ոչ ասելով, փրկվել չգնալով, փրկվել անբավեր անելով, սա հնարավորություն է նաև մեր սպյուրկահար բարեկամներին, որպեսզի իրենք ի վերջո միավորվեն կարևոր մեկ գաղափարի շուրջ, Հայաստանի Հանրապետությունը կարող է լինել ուժեղ, եթե իշխանության լինեն արժեկային համակարգ կրող մարդիկ. Մենք ցավոք այսօր չունենք արժեկային համակարգ կրող իշխանություն, դա արտահայտվել է թե իրենց ընտրական բոլոր փաստաթղթերում, թե իրենց ամենօրյա գործողություններում, և այսպես շարունակ։ Շնորհակալ եմ։